Պանոս Սարդարյան, դատա իրավական բարեփոխումների ռազմավարությունը 19-23 թվականների արդյոք գործողությունները կատարվում են ճիշտ ժամանակին եւ վերջնական մենք ունենանք ցանկալի արդյունք։ Շնորհակալություն։ Ես գտնում եմ, որ ընդհանուր առմամբ դրական երևույթ է դատա իրավական ոլորտում բարեփոխումներ անելը, բայց որպես ոլորտի մասնագետ նայելով այդ բարեփոխումներին, երբեմն նաեւ բարեփոխումները ավելի շատ բացասական ազդեցություն են թողում, քան դրական։ Այստեղ կարևորը, որ մեր իշխանությունները այդ բարեփոխումների ներքո չփոխեն, չփորձեն իրականացնել կադրային ամբիսի փոփոխություններ, որ իրենց համար ավելի հաճելի անձիկ լինեն պաշտոնների եւ արդարադատությունը իրականացվի որոշակի քաղաքական շահեր սպասարկելու համար։ Սա է հիմնական խնդիրը, որը մենք այդտեղ տեսնում ենք։ Ընդհանուր առմամբ միջազգային ստանդարտներին համապատասխան քայլեր կան, որ իրականացվում են, եւ եթե լինի բարեխղճություն այդ բարեփոխումների ներքո դրված, ապա մենք կարող ենք հաջողություններ ունենալ։ Ես ասեմ, որ դատա իրավական համակարգը ինքը ունի որոշակի առանձնահատկություններ եւ ինքը պետք է կայանա որոշակի ժամանակահատվածի ընթացքում։ Երբ որ մենք փորձում ենք ստրեսի ենթարկելով արագ արդյունք ստանալ եւ կարծես թե հասարակական որոշակի պահանջմունքի համապատասխանեցնել դատական դատավորների կամքը, մենք ստանում ենք ճնշված դատավորներ, այսինքն մենք ազդում ենք անկախության վրա դատավորների փաստացի եւ ստիպում ենք դատավորներին գործել հասարակական այդ պահին եղած պահանջմունքի ներքո, ինչը իհարկե կարող է լինել ոչ արդար, ոչ օբյեկտիվ եւ ոչ իրավական։ Դրա համար սա շատ նուրբ թեմա է, եւ ընդհանուր առմամբ, երբ որ մենք